Աստված օրհնի մեզանից ամեն մեկին մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր անունով։ Աստված մեծարվի մեզանից ամեն մեկի ծառայության մեջ եւ մեր կյանքով։ Ուզում եմ այսօր նորից խոսել Սուրբ Հոգու մասին, քանի որ Աստծո խոսքն ասում է Սուրբ Հոգին անձնավորություն է։ Ինչ է դեղի ունենում, երբ դու Սուրբ Հոգով մկրտվում ես, սա խիստ կարևոր մի բան է։ Քանի որ Աստծո Սուրբ Հոգին նա անձնավորություն է, ոչ թե այսպես ասած մի ուժ, մի աներևույթ մի բան է, ոչ։ Նա անձ, ինչ է նշանակում անձ, նա խոսող է, նա գալիքներ է քեզ հիշեցնող է։ Եթե սխալ է, կյանքիդ մեջ սխալ կա, նա հանդիմանում է։ Եթե մի բան իր հանդեպ դու սխալ ես անում Սուրբ Հոգու հանդեպ, Արաքյանն ասում է, որ նա դրդմում է քո մեջ։ Սուրբ Հոգին իրոք անձնավորություն է, որ Հիսուսն ասեց, լավ է, որ ես հոր մոտ գնամ։ Երբ որ ես գնամ, ձեզ հոր Հոգին կուղարկեմ։ Դուք որբ չեք մնա։ Այսինքն, երբ որ Հիսուսը չկա, նշանակում է մենք որ պետք է մնայինք։ Ասեց, որպեսզի դուք որբ չլինեք, ես իմ հոր խոստմունքի Սուրբ Հոգին ուղարկում եմ ձեր մեջ։ Նա ձեզ գդասավանդ է։ Նա ձեզ գալիքները կասի, ձեզանից ամեն մեկի ոտքերը Տիրոջ ճանապարհի մեջ կտանի։ Մեր հայացքը Աստծո Հոգին է, որ Հիսուս Քրիստոսին է ուղղում։ Մեր մեջ զղջման հոգի Աստծո Հոգին է դնում։ Հավատացեք Աստծո ժողովուրդ։ Նայեք Գործք Առաքելոց 15-րդ գլխի մեջ Պետրոս Արաքյանն ասում է, որ օրենքը ոչ մենք կարողացանք պահել, ոչ էլ մեր նախահայրերը, չկարողացանք մենք։ Նայում եք ինչ է, մենք չենք կարող օրենքը պահել, բայց մենք մի բան կարող ենք, այսինքն բադվիրանքները պահել, բայց մենք մի բան կարող ենք անել, մեր կյանքը նվիրել մեր Փրկչին Հիսուս Քրիստոսին։ Մենք հավատանք, որ Հիսուսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան, որ նա մեր մեջն է, իր հոգին մեր մեջն է, որ այդ հոգին է, որ մեզ սրբության է տանում, այդ հոգին է, որ մեզ օր-օրի նմանեցնում է Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն անդրադառնում են երկրորդ Կորինթացիների 13:14 համարը։ Ինչ է ասում։ Սուրբ Հոգին իրական անձ է։ Մենք պետք է ճանաչենք նրան անձամբ եւ ինչ լինենք մտերիմ ձևով ճանաչենք նրան։ Պողոսը գրում է Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մասին։ Արեք անդրադառնանք։ Ուրեմն երկրորդ Կորինթացիների 13 գլուխ, սա վերջի գլուխն է։ Ուրեմն Տեսեք ինչ է ասում այստեղ Աստծո Սուրբ Հոգին մեզանից ամեն մեկի համար։ Այնինչ որ դու լսում ես այս դասերի մեջ, ես խնդրում եմ քեզ, որ դու հարազատ օրեն նայես քո փրկության համար եւ քո օծության համար։ Նայեք, դա ուրեմն երկրորդ Կորինթացիների 13 գլուխ վերջի համարն է սա, 13 խոսքը։ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Եվ Աստծո սերը, նայում եք, այլաչ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Հոգուն Սրբո հաղորդակցությունը ձեր ամենուն հետ լինի, ամեն։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը մեզ հետ լինի։ Սա կարևոր մի բան է։ Սուրբ Հոգու բարգևները ապահովում են ամբողջապես նոր ապրելաձև, հոգով լեցված հավատացյալների համար։ Երբ մենք մկրտվում ենք Սուրբ Հոգով, մենք փոխվում ենք, հավատացեք, ուրիշ մեկն ենք լինում։ Ամբողջությամբ մեր միտքը, մեր սրտի խորհուրդները սկսում են օրեօր նմանվել Քրիստոսին։ Պետրոսը դուրս եկավ իր նավակից եւ սկսեց ջրի վրայով քայլել թեպի Հիսուսը։ Մենք պետք է քայլ անենք մեր բնական ապրելաձևի հարմարավետությունից, շրջաններից թեպի հոգևոր ջրերի վրա։ Մենք պետք է հոգևոր ապրենք եւ գործենք նրա գետնական բոլոր 9 պարգևներով։ Երբ մենք մկրտվում ենք Սուրբ Հոգով, մեր մեջ գերբնական բաներ է սկսում լինել։ Դու պիտի հավատաս սրան, որ Աստված քեզ ամբողջությամբ փոխում է։ Երբ դու Աստծո Հոգին քո մեջ ունես, ես մեր դասավանդության մեջ ասել եմ, նայեք, երբ աշակերտները Գործք Առաքելոց մենք առաջի գլուխը նայում ենք, անդրադառնում ենք, սերդում ենք, նայում ենք, որ միաբան աղոթքի մեջ էին։ Գործք Առաքելոց առաջի գլուխը
եւ երկրորդ գլուխը նրանք աղոթքի մեջ էին։ Նրանք սպասում էին հոր խոստումին, ինչպես Հիսուս Քրիստոսը իրանց ասեց։ Եվ ինչ եղան, բոլորը հավաքված էին քույր եղբայրներով եւ աղոթում էին։ Եվ Աստծո հոգին իջավ։ Երբ Սուրբ հոգին իջավ, որպես գրագե իջավ, որպես մի քամի եղավ, մի երկրաշարժ տեղի ունեցավ այնտեղը։ Բոլորը Սուրբ հոգով լեցվեցան, սկսեցին ուրիշ լեզուներով խոսել։ Գոհություն Հիսուսին։ Հետևանքը ինչ եղավ։ Այն մարդկային վախը, որ գար, որ վերնատան մեջ էին, դուր լուսամուտ բին փակած էին հրյաներից, վախի պատճառը, նրանք դուր լուսամուտ բաց արին եւ դուրս եկան հազարավորների առաջ վկայություն տվեցին, որ նա էր Մեսիան, այսինքն Հիսուս Քրիստոսը, որ Պետրոս Արաքյանն ասեց դուք ուրացաք Բիղադոսի եւ Հերովտեսի առջեւ։ Նա էր Մեսիան, որ եկավ մեր փրկության համար։ Ամեն նրան հավատացողը ունի հավիտենական կյանք։ Եվ ինչ էր ասում։ Գիտեմ, որ եղբայրներ չիմանալով արեցիք, այժմ ապաշխարեցեք 35 համարից Գործկարակերոց 2-րդ գլուխ ասում է, որովհետև խոստմունքը ձեզի եւ ձեր որդիներին է, մկրտվեցեք հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ խոստմունքի Սուրբ Հոգով մկրտվեցեք։ Օրհնյալ լինի Աստված։ Սուրբ Հոգու մկրտությունը մեզ ցույց է տալի, որ մենք որդի ենք, մենք խորտ չենք։ Նայ մեզ Աստծո հոգին մեզ հետ է։ Նա մեր ոտքերը դիրոջ ճանապարհի մեջ ուղեկցում է։ Նա մեր հայացքը ուղղում է իր վրա։ Նա մաքրում է մեր աչքերը, մեր տեսնելիքը, մեր լսելիքը, մեր շրթները, մեր լեզուն, մեր ոտքերը, մեր ամբողջությամբ մեզ նա է մաքրում։ Աստծո հոգին մեզ դաստիարակում է օր-օրի վրա։ Մեզ պատրաստում է հավիտենական կյանքի համար։ Եվ ինչ պետք է մենք անենք։ Մեր պետք է մեր անձը հանձնենք Հիսուս Քրիստոսին։ Առաջի Թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ համարի մեջ դες ինչ է ասում Տերոջ խոսքը Սամվել մարգարեն հետևյալն է ասում. Երբ Տերոջ հոգին գգա գեզ վրա, սա Սավուղին էր ասում, Սավուղ Թագավորին։ Եվ նրանց հետ մարգարեություն կանես, եւ դու կփոխպես, եւ ուրիշ մարդ կդառնաս։ Երբ Սուրբ Հոգին քո վրա գգա, դու այլ մեկը կլինես, դու ամբողջությամբ կփոխվես, երբ դու Սուրբ Հոգուն տեղի տաս։ Նայեք, միգուցե դուք ասես, ես Սուրբ Հոգով մկրտված եմ, ես լեզուներով աղոթք եմ անում։ Բարի, կարող ես ասես իմ մեջ փոփոխություն չկա։ Համաձայն եմ սիրելիս, որովհետև կյանքը ամբողջությամբ չես ընծայել Տիրոջը։ Կամ դուք ասես, ես գիտեմ մարդիկ, որոնք Սուրբ Հոգով մկրտված են, բայց նրանց կյանքի մեջ ես փոփոխություն չեմ տեսնում։ Հասկանալի է։ Այդ մարդը պետք է իր կյանքը ընծայի Տիրոջը։ Ոչ միայն, այսպես ասած, ուղղակի լեզուներով աղոթի, ուղղակի աղոթ, բայց չաբրի Տիրոջը մեջ։ Կարևորը Աստծո խոսքի մեջ ապրել է։ Դրա համար մենք մեր դասերի մեջ նայում ենք, որ ինչ է հավատքի հիմքերն է սա։ Գերբնական ապրելաձև կնշանակե։ Հավատքի հիմքեր, գերբնական ապրելաձև։ Մենք մեր անձը պետք է հանձնենք Աստծո հոգուն, որ դա լինի։ Հիսուսը կատարյալ Աստված էր երկրի վրա։ Հովհաննես ավետարան 5-րդ գլխի մեջ հետևյալն է ասում, որ ես ինձանից ոչինչ չեմ անում։ Ես այնինչ որ տեսնում եմ իմ հոր մոտ, դա եմ անում։ Այնինչ որ իմ հայրը ինձ ասում է, ես դա եմ ձեզ դասավանդում։ Նայեք, Սուրբ Հոգու մկրտությունից հետո մարդը պետք է ինքզինքը հանձնի Աստծո հոգուն։ Ոչ թե մտածի, գիտես ես Սուրբ Հոգին ունեմ եւ եկել եմ բեմահարտակի առաջ էլ ապաշխարած եմ, այլևս ինձի ոչ մի բան բակած չէ, ինչ կուզեմ դա կանեմ, դու կսխալվես դրանով։ Քո կյանքը պետք է հանձնես Տիրոջը։ Նայեք, աշակերտը պետք է իր Տիրոջը նմանվի։ Սա է։ Աստծո խոսքը Հովհաննես ծխտի մեջ մեզ սորվեսում է։ Ինչ են ասում աշակերտները, Հովհաննես Արաքյալը, ինչպես ինքն է, այնպես մենք ենք երկրի վրա։ Մենք մոռանանք անցյալում ինչեր ենք արել։ Արեք այսօր մեր ուխտը նորոգենք Աստծո առաջ։ Անցյալում սխալվել ենք, սխալ բաներ ենք արել, բայց այսօր ճիշտ ժամանակն է մեր ուխտը նորոգելու համար, որ չլինի հանգած։ Իրոք եմ ասում, Տերը հայտնվի եւ մենք Տիրոջը երեսից փախնենք Ադամ եւ Այբես, ուզենանք մեզ ծածկել, գրանք անդարի խորքերը, օրինակ, ծածկել տզենի դերևներով, չենք կարող նման բան անել մենք։
սարսափի մեջ ենք ընկնելու։ Դրա համար հիմա ճիշտ ժամանակն է։ Մեր ուխտը նորոգենք, մեր զոհասեղանը նորոգենք, գանք Հիսուս Քրիստոսի առաջ եւ ասենք Տեր, ես ուզում եմ լեցվեմ Սուրբ Հոգով։ Եփեսացիներ առաջի գլուխ 19-20 համարները հարուցյալ Հիսուս Քրիստոսի զորության հոգին մեր մեջն է։ Մենք անդրադառնանք այդ համարներին։ Նայեք, այդ հոգին մեր մեջն է։ Այդ նույն հոգին վկայություն է տալի, որ մենք բարձրյալ Աստծո որդիներ ենք։ Այդ նույն հոգին կարող է մեզ ինչ անի, մեր կյանքը փոխի, ինչպես Պետրոսը ջրի վրայով էր քայլում։ Այքես գերբնական սա ապրելաձև է, գերբնական հավատք էր սա։ Կարող ես, այո, Պետրոսի շուկով մարդիկ բժշկվում էին, որովհետև նա ապրում էր այդ հավատքը։ Ինչ գիտես, ասում է Սուրբ Գիրքը, երբ հելենախոս հրեաների կողմից դրդուն չեղավ իրենց որբերի եւ որբեբարիների ամեն օրվա մատակարարության հացի համար, Պետրոսը եւ առաքյալները մյուսն ասին, մեզ վայել չէ, մենք այդ ծառայության մեջ լինենք, թողենք Աստծո աղոթքը եւ Աստծո խոսքը այդ գործի մեջ լինենք։ Ձեր մեջից մարդիկ ընտրեք Սուրբ Հոգով լեցված այդ ծառայության համար, բայց մենք Աստծո խոսքի եւ աղոթքի մեջ պետք է բարաբենք։ Ուսում ես, որ Տիրոջ ձեռքերի մեջ մի գործիք լինես, հանձնվիր Տիրոջը, որովհետեւ Տերը կարող է քեզ օգտագործել։ Երբ դու հանձնվես, կարող ես մտածես, որ ես տանը հոգսեր ունեմ, շատ գործեր ունեմ, հասկանալի է։ Այնուամենայնիվ, քո անձը վարժեցուր Աստվածապաշտության։ Ժամանակ կդի աղոթելու, վարժեցուր քո անձը աղոթքի համար։ Ես ասում եմ շատ անգամ, 5 րոպե դուր, ամեն շաբաթ մի րոպե ավելացուր, եւ կսկսես քիչ-քիչ տեսել մի ժամ, 2 ժամ, դու աղոթքի մեջ ես, եւ Սուրբ Հոգին քեզ հետ կսկսի խոսել։ Սա կարեւոր մի բան է։ Ուրեմն ոչ թե ամեն դեր ասող պիտի մտնե երկնքի արքայությունը, հապա նա, որ Հիսուսն ասում է իմ հորս կամքը կկատարե։ Քանի որ շատերը այն օրը կասեն, Տեր քո անունով մարգարեություն արին, նայեք, քո անունով դևեր հանեցին, հրաշքներ արեցին, Տերն ասում է ես ձեզ չեմ ճանաչում, քանի որ դուք անօրություն եք գործում։ Մեր անձը վարժեցնենք Աստվածապաշտության, որովհետեւ մեր հայացքը ճիշտ Իսրայելի նման չլինի հետևը եւ մտածենք Իսրայելի պես ասելով Եգիպտոսի սեխերը, այնտեղի գանանչիները եւ այլն։ Սա ցավալի մի բան է։ Ֆիլիպպեցիների 2-րդ գլուխ 8-րդ խոսքը ասում է մեզ. երբ Հիսուսն այս աշխարհ եկավ, նա խոնարհեցրեց իր անձը եւ եկավ որպես մարդ, 100% մարդ։ Նա մի կողմ դրեց իր ամբողջ իրավունքները ու արտոնությունները որպես Աստված եւ ապրեց այս երկրի վրա որպես մարդ։ Իր կյանքի 30 տարիների մեջ ովի արձանագրված հրաշք չկա։ Երբ նա ջրով մկրտվեց Հովհաննեսի կողմից, համաձայն Մարգոս Ավետարան առաջի գլուխ 11 խոսքին, ինչ եղավ, Սուրբ Հոգին իջավ նրա վրա, անմիջապես սկսեցին հրաշքներ կատարվել իր ծառայության մեջ։ Նայեք, Հիսուսը Աստված լինելով ինչ արեց, իր անձը Աստծուն հավասար չհամարեց, հափշտակությունը չհամարեց, հապա իր անձը ունայնացրեց, ծառայի գերբարանք արավ, որչափ արավել այսօր, ես եւ դու պետք է նույնը անենք։ Դրա համար ինչ ենք անում մենք։ Մենք միշտ ջանում ենք, սխալը մեր մեջ գտնենք։ Սա բժշկություն է մեր անձերի համար։ Մենք նայելու ենք, որ ես նման եմ Հիսուս Քրիստոսին, կամ մտածիր այսպես, եթե խառնաշփոթություն ունես տանդ մեջ կամ եկեղեցու կամ ինչ-որ մեկի հետ, եթե իմ փոխարեն Հիսուսը լիներ, ինչ կաներ հիմա։ Մտածիր, եւ այդ պահին լուր մնա։ Ու ասա Տեր, ես գիտեմ, որ հիմա դու այստեղ ես, որովհետեւ գրված է, որտեղ 2 կամ 3 հոգի իմ անունով Հիսուսն ասում է հավաքված են, ես այնտեղ եմ։ Դե հիմա դու խոսիր։ Եթե Տերը չի խոսում, թանկագին եղբայր եւ քույր, դու էլ լուր մնա։ Մարգոս Ավետարան առաջի գլուխ 10-րդ խոսքն ասում է. Եվ շուտով որ ջրից դուրս էր գալիս, տեսավ երկինքը բացված եւ Աստծո հոգին, որ իջնում էր նրա վրա։ Նայեք ինչ եղավ այստեղ։ Տեսավ
որ ջրից դուրս եկավ, Սուրբ Ոգին իջավ Հիսուս Քրիստոսի վրա, եւ երկնքից ձայն եկավ, եւ Հովհաննեսն ասեց, ինձ ուղարկողը Հովհաննես Արաքյանն ասում է, նա ինձ ասեց, ում վրա որ գտեսնես Սուրբ Ոգին գիշնի եւ կհանգչի, նա է որ Սուրբ Ոգով պետք է մկրտի եւ գրակով։ Ես ձեզ ջրով եմ մկրտում, բայց ինձանից հետո եկողը, որի կոշիկի կապերը կապելու կամ արձակելու արժանի մեկը չեմ, նա մատնացույց արեց ասելով, նա ձեզ Սուրբ Հոգով եւ կրակով է մկրտելու։ Նա է Մեսիան, ես դրա համար եմ եկել ասելու։ Ինձ ուղարկողը երկնքից ասեց, Հովհաննես Մկրտիչը դա էր ասում, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Գոհություն Հիսուսին։ Ինչ ենք անում այսօր։ Մեր կյանքը ամբողջությամբ ընձայելու ենք Տիրոջը։ Ուրեմն Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 18 խոսք, երբ Հիսուսը տաճար մտավ, գիրք ուզեց իրան Եսայի գիրքը տվին։ Նա վերցրեց եւ բաց արեց ու սկսեց կարդալ Եսայի մարգարեությունը։ Ուզում եմ այդ մասին Ղուկաս ավետարան 4-րդ գլուխ 18 խոսքից անդրադառնալ։ Տիրոջ հոգին ինձ վրա է, այսօր եւ քո վրա է, Աստծո հոգին, որովհետև նա օծեց ինձ աղքատներին քարոզելու ավետարանը, ամեն, փառք Տիրոջ, նա ուղարկեց ինձ սրտով գոտրվածները բժշկելու, ազատություն քարոզելու գերիներին, գույրերին տեսություն տալու, եւ Սուրբ Գիրքը փակեց եւ ծառայողին տվավ, բոլորը զարմացել էին, ասում են ինքը որ դպրոց չի եկել, ինչպես ինքը այս բոլորը գիտի, նայմես ոնց է, որովհետև մեր Տերը իրոք նա Աստված է, հրաշագործ է։ Եթե ուզում ես դու Տիրոջ հետ մտերմանաս, կյանքդ հանձնի այսօր Հիսուսին։ Եթե կյանքիդ մեջ կան բաներ, որ սխալ է եղել, մոռացիր, թող մնա դա անցյալը սիրելիս։ Այսօր կյանքդ նորոգ է Հիսուս Քրիստոսի անունով, որովհետև Տերը շուտով գալու է։ Շատ շուտով է գալու։ Ժամերը լրացած են, Տերը պատրաստ է, նրա ոտքի ձայները լսելի են այլևս։ Ասում է, ահա ես սրանը կանգնած եմ եւ թագում եմ։ Տերն է գալիս սիրելիս։ Այսօր երկրի նշանները, հրաշքները ցույց են տալի մեզ։ Տերը շուտով գալիս է, պատրաստվենք։ Ուրեմն Աստծո զորությունը այսօր մեր մեջն է Սուրբ Հոգու միջոցով։ Ինչպես ասի Եփեսացիների առաջի գլուխ 19-20 համարները այսպես է։ Եվ ինչ է նրա զորության քերազանց մեծությունը մեզանում։ Նայեք, եւ ինչ է նրա զորության քերազանց մեծությունը մեզանում, որ հավատացինք իր կարող զորության հաջողության պես, որ Քրիստոսում գործադրեց մեր մեջ, նրա մելելների միջից հարուցանելով, եւ իր աչքոմը նստեցրեց երկնավորներուն մեջ։ Քերազանց զորությունը, որ մեր մեջն է այսօր, ինչ արեց Աստված, նրան հարուցանեց, նրան հարություն տվավ, փառքես Տեր։ Հռոմեացիներ 8:11 այսպես է ասում. Եվ եթե Հիսուսին մերելներից հանուցանողի հոգին ձեզանում է բնակած, ապա Քրիստոսի մերելներին հարուցանողը ձեր մահկանացու մարմիններն էլ կգենթանացնե իր հոգով, որ ձեզանում բնակված է։ Նայեք, ինչ է ասում Հիսուսը Ղուկաս 24:49 Դուք վերևից զորություն կստանաք, գոհություն Հիսուսին։ Հովելի մարգարեության 2-րդ գլուխ 28-29 համարները։ Եվ պիտի լինի սրանից հետո, որ իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, եւ պիտի մարգարեանան ձեր տղաները, ձեր աղջիկները, ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, եւ դասատները դեսիրքներ պիտի տեսնեն, եւ ձեր ձարաների ու աղիների վրա էլ պետք է հղեմ այն օրերը իմ հոգիս։ Հիսուսն ասեց, որ նրանք վերջին զորությունը կհագնեն վերջի օրերի։ Գիտեք, Պենտեկոստեի օրից սկսած, սա վերջի օրերն է կոչվում։ Այսօր խնդրի Տիրոջը, որ Աստված քեզ այս բոլոր բարգևներով լեցնի։ Խնդրի Տիրոջը, որ Աստծո հոգին քո սրտիդ մեջ իր սերը տարածի ամբողջությամբ։ Ուրեմն անդրադառնում եմ Ղուկաս 3:16-ը։ Հովհաննեսն ասաց. Ես ջրով եմ մկրտում ձեզ, բայց ինձանից ավելի զորավորն է գալի, որ ես արժանի չեմ արձակելու նրա գոշիկների կապերը։ Նա կմկրտի ձեզ Սուրբ Հոգով եւ գրակով։ Օրհնյալ լինի Աստված։ Հիսուսը բացատրում է. Դուք Սուրբ Հոգով կմկրտվեք ոչ թե շատ օրեր սրանից հետո։ Գործք Առաքելոց առաջի գլուխ 5-րդ խոսք։
Գործք առաջի գլուխ 8-րդ խոսք, բայց դուք զորություն կառնեք։ Նայ, զորություն, երբ հոգին ձեր վրա կգա, եւ իմ վկաները կլինեք Երուսաղեմում, Սամարիայում, երկրի բոլոր ծայրերում, ամեն տեղ։ Երբ Սուրբ Հոգին ձեր վրա կգա, դուք զորություն կառնեք։ Մենք դա անդրադառնում ենք Գործք 2-րդ գլխի մեջ, Աստծո Հոգին իջավ եւ բոլորը մկրտվեցան։ Երբ տեղի ունեցավ սա, մենք անդրադառնում ենք Գործք Առաքելոց գրքի մեջ։ Այո, Հիսուսն ասեց, փչեց Սուրբ Հոգին, արեք ձեզ Սուրբ Հոգի, բայց հետո ասեց, ձեզ պետք է վերևից զորություն գա։ Սպասեք, դուք պետք է մկրտվեք Սուրբ Հոգով։ Եվ Աստծո Հոգին իջավ բոլորի վրա եւ նրանք հական այդ զորությունը եկավ իրենց վրա, օրհնյալ լինի Աստված, եւ ամենքը փոխվեցան, նրանք եղան անվախ մարդիկ եւ սկսեցին քարոզել Հիսուս Քրիստոսի մասին։ Ուրեմն Գործք Առաքելոցի մեջ Պետրոս Արաքյանը 2-րդ գլուխ 38 խոսքի մեջ ասում է, որ այս խոստմունքը ձեր եւ ձեր որդիներին է։ Այս խոստմունքը այսօր մեզանից յուրաքանչյուրին է, որ մենք հավատում ենք։ Անդրադառնում ենք Գործք Առաքելոց 8-րդ գլուխ 14 համարից եւ ինչ տեղի ունեցավ։ Ասում է Հովհաննեսը եւ Պետրոսը, երբ որ եկան, տեսան Ֆիլիպոսի ծառայությունը, տեսան, որ ջրով մկրտված են, բայց Սուրբ Հոգով մկրտված չէին, ոչ մեկը։ Նրանք ձեր տրին նրանց վրա եւ Սուրբ Հոգով մկրտվում էին։ Գիտես, Սիմոն անորով մեկը գարմուկ ասում էր, գտանք ինձ էլ այս պարգևը, ես ձեզի քսակով մենք ոսկի արծաթ տամ։ Պետրոս Արաքյանն ասեց, քո քսակը քո հետ գործվի, ես քեզ դառնության մաղցի մեջ եմ տեսնում։ Կարծում ես, որ Աստծո պարգևները գումարով է դրվում, ասեց իմ համար աղոթեք։ Նա ինչ էր նա տեսնում։ Նա տեսնում էր Արաքյանների ժամանակ, որ մկրտվում են, որովհետև լեզուներով խոսում են, ինչպես անդրադառնում են Գործք Առաքելոց 10-րդ գլուխ 44 համարից, որ Պետրոսը Գորնիոլոսի տունը եկավ։ Պետրոսը Ձովի եզերքը Գաշի պանող Սիմոնի տունն էր մնում այնտեղ, որպես հյուր։ Եվ ասում է, երբ որ տանիքում էր ինքը, աղոթքի մեջ էր, ձոմապահության մեջ էր, խիստ սոված էր, ներքևում էր քույրերը ջաշ էին պատրաստում եւ երկնքից մի ծրար է իջնում, բացվում է իր առաջ, Պետրոսի առաջ, եւ նրա մեջ տեսնում է այն անասունները, որոնք Սուրբ Գիրքը Մոսեսը Աստծուց վերցրած գրած էր, որ այս անասունների միսերը չուտեք, եւ երկնքից ձայն եկավ, Պետրոս վեր կաց, քանի որ դու սոված ես, մորթիր ու գեր։ Ես ասի Տեր, ես ամենևին բիծ բան չեմ կերել, Պետրոսը այդպես ասեց։ Եվ ասում է, այս ձայնը 3 անգամ եղավ, մենք դա անդրադառնում ենք հաջորդ գլխի մեջ, եւ եկավ Երուսաղեմ, եղբայրներն ասում էին, դու գնացել ես հեթանոսների մոտ, նրանց հետ հաց ես կերել, նրանց մոտ գիշերել ես եւ այլն։ Նա սկսեց բացատրել այս մասին ու ասում է, ինձ երկնքից ասեց Աստված, այն որ ես սրբեցի, դու բիծ մի համարեր։ Սա եղավ 3 անգամ ծրարը փակվավ գնաց եւ Պետրոսը մտածում էր, ինչ է այս տեսիլքը, Սուրբ Հոգին ասեց, 3 մարդիկ եմ ուղարկել քո մոտ, առանց խղճահարության իրանց հետ գնա։ Երբ որ եկավ Գորնիոլոսի տունը, Գործք Առաքելոց 10-րդ գլուխ, նա բացատրում էր, գիտեք, մենք որ հրյա ենք, մեզ ճիշտ չէ, որ մենք հեթանոսների տունը մտնենք, այսպես ասած, բայց ինձի Տերը ցույց տվավ։ Հիմա ինչի համար եք ինձ կանչել։ Գորնիոլոսն ասեց, 3 օր առաջ ճիշտ այս ժամին ես ծոմապահությամբ աղոթք էի անում, ահա իմ տան մեջ մեծ լույս փայլատակեց եւ ես տեսա հրեշտակ, որ իմ հետ խոսեց ու ինձ ասեց, քո աղոթները, ողորմությունները, բարեգործությունները Աստծո առաջ շատակի համար վեր են բարձրացել։ Մարդ ուղարկի Հոբե, Գաշի փանող Սիմոնի տունը, այնտեղ Սիմոնն է բնակվում, որ Պետրոս մականվանյալ է, նա գգա եւ քեզ խոսքեր կխոսի, որոնցով կփրկվես դու եւ քո տունը։ Ասում լավ արիր եղբայր, որ եկան։ Պետրոս Արաքյան, երբ որ Հիսուսի մասին վկայություն էր տալի, Աստծո Սուրբ Հոգին իջավ այնտեղ, բոլորը մկրտվեցին։ Ինչ տեղի ունեցավ։ Պետրոսի հետ եկել էին 6 հրյա եղբայրներ, ասին Պետրոս եղբայր, մեծ պես Սուրբ Հոգով մկրտվեցին, լսում էին, որ Սուրբ Հոգու լեզուներով նրանք աղոթք են անում եւ Աստծուն փառավորում էին։ Օրհնյալ լինի Աստված։ Նույնը մենք նայում ենք Գործք Առաքելոց 19-րդ գլխում, Պողոս Արաքյալը երբ որ ձեռք դրավ, նրանք Սուրբ Հոգով մկրտվեցին եւ ինչ տեղ ունեցավ։ Նրանք սկսեցին մարգարեանալ, աղոթում են օտար լեզուներով։
եւ Աստծուն էին փառավորում գոհություն Հիսուս Քրիստոսին Ղուկաս ավետարան 11-րդ գլուխ 11 համարից ասում է եւ ձեզանից ով է այն հայրը որից իր որդին հաց ուզի միթե քար գտա նրան կամ եթե ձուկ ուզի միթե փոխարենը օծ կտա նրան եւ կամ ձու ուզի միթե գարիճ կտա նրան եթե դուք որ չար եք գիտեք բարի պարգևնել դար ձեր որդիներին էլ որքան ավելի ձեր երկնավոր հայրը Սուրբ Հոգին կտա նրանց որ ուզում են նրանից դու պետք է խնդրես դրա համար եթե դու այսօր աղոթես Աստված կե Սուրբ Հոգով գլեցնի ես հավատում եմ նայեք ձեզ բարձ ասեմ իմ ծառայության մեջ ես այսպես ծառայում եմ եւ Աստված Սուրբ Հոգով մկրտում է շատ անգամ մենք հերախոսով այնպես կամերան միացնում ենք որ ասում ենք նկարները տեսնում ենք ես աղոթք եմ արել եւ Աստված ինչ է արել բժշկել է կան հոգեկան հիվանդներ որ այդ ոգիները դուրս են եկել Նազարեթի Հիսուս Քրիստոսի անունով մարդիկ Սուրբ Հոգով մկրտվել են սկսել են իմբես օտար լեզուներով Աստծուն երկրպագել եւ մեծարել Դերը միշտ պատրաստ է Հիսուսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան եթե ինչ հիմա դու Սուրբ Հոգով մկրտված ես դու կարող ես աղոթել խնդրել Տիրոջը եւ Աստված քեզ Սուրբ Հոգով կմկրտե ես հավատում եմ եւ ինչ է ասում Մարգոս ավետարան 16:17 համարը Հիսուսն ասում է որ դա մի նշան է որ կհետևի նրանք ովքեր հավատում են նրանք նոր լեզուներով կխոսեն աղոթք կբարձրացնեն կփառաբանեն Տիրոջը երկրպագեն որովհետեւ Աստված լսում է մեր բոլորի աղոթքը ուրեմն Պողոսը բացատրում է որ այդ Սուրբ Հոգին որ եկավ իր հոգու միջոցով եւ ոչ թե իր մտքի միջոցով այսա հոգին է որ աղոթում է ոչ թե իր միտքը այլ հոգին գալիս է իմ մեջ եւ ես սկսում եմ հոգով Աստծուն երկրպագել ես աղոթում եմ այդ լեզուներով եւ Աստված դա ինձ շնորհել է նայեք առաջի Կորինթացիների 14 գլուխ 14 խոսք ասում է եթե ես աղոթք կանեմ օտար լեզվով հոգից է աղոթում բայց միտքս անպտուղ է ինչ է լինում հոգից է աղոթում դուք կարող եք նայեք առաջի Կորինթացիների 14-րդ գլուխը ասում է հոգով աղոթք արեք հոգով երգեցեք փառաբանեք երբ մենք աղոթում ենք Սուրբ Հոգով օտար լեզուներով մեր անձը գառուցվում է մենք Աստծո հետ խորհուրդներ ենք խոսում Հռոմեացիների 8-րդ գլուխ 26-27 խոսքերը այնպես էր հոգին օգնում է մեր տկարություններում որովհետև ինչ բանի համար աղոթելու ենք ըստ արժանի մենք չգիտենք բայց ինքը հոգին անբարբար հարաճանքներով բարեխոսում է եւ Սրդեր քննողը գիտե թե հոգին ինչ խորհուրդ է քանի որ Աստծո վայելած կերպով սուրբերի համար աղոթք է բարձրացնում մենք պետք է վերցնենք խոսքը եւ սկսենք աղոթել Եփեսացիների 6-րդ գլուխ 17-18 համարները ասում է եւ փրկության սաղավար տարեք եւ հոգու սուրը որը Աստծո խոսն է ամեն աղոթքով աղաչանքով աղոթեք աղոթք արեք ամեն ժամանակ հոգով եւ հսկեցեք բոլոր հարադեվությամբ եւ աղաչանքով բոլոր սուրբերի համար եւ քո համար հսկեցեք աղոթք արեք մենք պետք է սկսենք խոսել եւ դու աղոթում ես դու սկսի աղոթել դու երկրպագի Տիրոջը փառքուր Տիրոջը գիտեք Սուրբ Հոգին երբ որ քո վրա գալիս է քո շրթներից օտար հնչյուններ է գալի դու պետք է արձակես դա եւ որից հետո դու նայում ես քո մեջից բխում է դա ինչպես Հովաննու ավետարան 7-րդ գլուխ 37 համարից ասում է ձեր փորեն կենթանի ջրի գետեր պիտի բխեն Հիսուսը զայս էր ասում Սուրբ Հոգու մկրտության համար Գործկարակերոց 2-րդ գլուխ 4-րդ համար եւ բոլորը լսվեցին Սուրբ Հոգով եւ սկսեցին խոսել ուրիշ լեզուներով ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալի ուրեմն բոլոր լեզուները բարեր են որոնք պատրաստված են դարբեր հնչյունների միացումներից եթե Սուրբ Հոգին տալիս է մեզ ընդունակություն կամ ձայնային ներշնչում ինչպես տվեց Պենտեկոստեի օրը մենք պետք է սկսենք խոսել բայց ոչ մեր իմացած լեզվով ինչպես վաղ շրջանի հավատացյալները մենք պետք է սկսենք բարձրաձայն հնչյուններ արտաբերել թողել որ Տերը կառավարի քո հոգին քո շրթները թույլ տուր որ Տերը անի երբ վստահենք Հիսուսին խնդրենք եւ ստանանք Սուրբ Հոգու մկրտությունը հավատքով մենք պետք է սկսենք ինչ անել աղոթել խոսել օտար լեզուներով ինչպես նրանք խոսեցին Պենտեկոստեի օրը
Սուրբ ոգին գտա այն ընդունակությունը, երբ կատարենք մեր բաժինը, այսինքն մենք սկսենք խոսել, արցակի, Սուրբ ոգին քեզ լեցնում է, Աստված էլ գանի իր բաժինը, երբ որ ես իմ բաժինն անեմ, նա գտա այդ ընդունակությունը եւ ես կսկսեմ ինչ անել հավատքով աղոթել օտար լեզուներով, ուզում եմ մի աղոթ կարճ անենք, այսպես ասած միասին, սիրելի երկնավոր Հայր, շնորհակալ եմ իմ փրկության բարգեւի համար, սակայն երկնային Հայր, ես ուզում եմ այն բոլոր բարգեւները, որ դու ունես իմ համար, ես ուզում եմ Սուրբ Հոգու բարգեւները, ես այդ զորության կարիքն ունեմ Հիսուս, Սուրբ Հոգու մկրտության, խնդրում եմ մկրտիր ինձ Սուրբ Հոգով, ինչպես որ այս դասերի մեջ ես անդրադարձած եմ, ես ընդունում եմ այս բարգեւը հավատքով Հիսուս Քրիստոսի անունով, հենց հիմա երկնային Հայր, ես բարձրացնում եմ իմ ձեռքերը թեպի քեզ, ես բացում եմ իմ բերանը եւ փառաբանում եմ քեզ, օ հալելույա Հիսուս, բայց ոչ այն լեզվով, որ ես գիտեմ, ինչպես Բենդեգոստեի օրը, ես սկսում եմ խոսել, շնորհակալ եմ Հայր, որ ինձ Սուրբ Հոգով մկրտեցիր, ինձ ընդունակ գտարցնի խոսելու, հիմա ձերքերդ վեր բարձրացրած, սկսիր փառաբանել Աստծուն, սկսիր բարձրաձայն խոսել գարչ հնչյուններով, կյանքի կենդանի ջրերը կսկսեն հորթել քեզանից, եւ Սուրբ Հոգին սկսի քեզ ձայնային ներշնչում շնորհել, ամեն Տեր, դες ես հավատում եմ, երբ դու սկսես աղոթել, միայն փառք տուր Հիսուսին, մենակ փառք, գիտես, քո լեզուն փոխվում է, օ ռաբագալարա բալարամաշի դգարդելի գրեմինա, հալիբիդի գոյա, ռիկալարա բալարամաշի, Աստված սկսում է անել, գիտես ինչ է սա, քո անձի շինություն է սա, դու Աստծո հետ խորհուրդներ ես խոսում, աղոթքի հոգի է սա, լեզուների խոսերը տարբեր է, որ Աստված տալիս է բարգև թարգմանության, բայց կա լեզուներով աղոթք, եկեք մենք իրար չխառնենք բոլորը, կա լեզուների աղոթք, այդ լեզուների աղոթքը Աստծո հետ խորհուրդներ եմ խոսում, իմ անձն է շինվում, նայում ես, ես սիրտս բաց եմ արել Աստծո հետ եւ կա լեզուներով խոսել, ես լեզուներով չեմ խոսում այդ ժամանակ, ես աղոթում եմ սիրելիս, հիմա որ այս դասը ձեզ դասավանդում եմ, ես չեմ աղոթում, ես ձեզ հետ խոսում եմ, կա Սուրբ Հոգու լեզուների խոսել, որ մարգարեության հավասար է, անցյալ դասերի մեջ ասել եմ եւ հետագա դասերի մեջ նորից ուսումնասիրենք այդ մասին եւ գա լեզուներով աղոթ։ Առաջի Կորինթացիների 14 գլուխ 15 համարը, որն է արդյունքը, ուրեմն աղոթ կանեմ հոգով, աղոթ կանեմ մտքով, Սաղմոս ասեմ հոգով, Սաղմոս ասեմ մտքով էլ, նայում ես, կարող եմ ես Սուրբ Հոգով աղոթքեմ եւ երգեմ։ Հուդան մի գլուխ է, սիրելիս 20 համարը, բայց դուք սիրելներ, ձեր անձերը Սուրբ հավատքի վրա կառուցեք, շինեցեք Սուրբ Հոգով աղոթք անելով, նայում ես, անձդ աստվածապաշտության վրա լինի, ինչպես Սուրբ Հոգով աղոթք անելով։ Ձեր կյանքը այլևս նույնը չի լինելու, երբ դուք փառաբանեք Աստծուն եւ աղոթեք Սուրբ Հոգով, երբ նական կենդանի գետերը կշարունակեն հոսել ձեր մեջ, օրհնյալ լինի Աստված, սա կարևոր մի բան է, այսօր որ այս դասավանդության մեջ տվի, ես ձեզ վկայություն եմ տալի, ես ունեմ իմ թոռներս, իմ աղջկաս, ուրեմն ամենափոքր երեխան, հիմա մոտ 4 տարեկան է, սրանից 2.5 տարի առաջ, շուրջ 1.5 տարեկան է, որ ինքը ուներ մի քանի բառ ասել, մամա, բաբա, գատ, դուր, ուրիշ բան չէր իմանում։ Երբ մենք աղոթում ենք, նա աղոթում էր Սուրբ Հոգով։ Անգամ հայերեն, անգլերեն աղոթում էր, զարմանալի էր, սա հրաշք էր։ Մենք այդ ձայնագրությունները ունենք մեր մեջ։ Նա աղոթում էր, հիմա էլ կա մեր եկեղեցու մեջ, մեր հրաշք եղբայրը, որ այս ձայնագրություններն անում է, իր աղջիկը շատ փոքր է, խոսել չգիտի, բայց երբ մենք աղոթում ենք, նա Սուրբ Հոգով աղոթում է։ Սա հրաշք է։ Դու հավատաս նրան եւ Աստված քեզ կլեցնի այս Սուրբ Հոգով։ Քո կյանքը փոփոխություն կլի, թանկագին եղբայր եւ քույր։
Քո կյանքիդ մեջ դու գզգաս այդ մեծ փոփոխությունները, քանի որ սրանք Աստծո բարգևներն են, խնդրի Տիրոջը, դեր ինձ մկրտի, դեր ինձ լեցուր, եւ քո բարգևներով ինձ առաջնորդիր դեր։ Գիտես, մի ասա, որ այդ բարգևները առաջիկա դարի առաքյալների համար են միայն, այսօր մեզ համար են։ Մեր եկեղեցու ծառայության մեջ վկայում եմ Աստծո փառքի համար, մենք ունենք տեսիլքի մարգարոյության բարգևներ, մենք աղոթում ենք իրոք, մեր մեջ կան դարբեր ազգերից, գալիս են հոգեկան հիվանդներ, մենք աղոթք ենք անում, նրանք ազատագրվում են Հիսուս Քրիստոսի անունով, մենք չենք ազատագրող, Հիսուս Քրիստոսն է, մարդիկ բժշկվում են, աղոթք ենք անում, յուղով ոցում ենք, սա հավատք է, որովհետև ասում եմ, Տերը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Աստված անփոփոխ Աստված է։ Աստված օրհնի ձեզանից ամեն մեկին, այնպես որ ձեր սիրտը տվեք Տիրոջը։ Եվ նայի քո հավատքիդ մեջ, քո ապաշխարությանդ մեջ, ջանավոր ընտանիքիդ մեջ ունենաս սերտ հաղորդակցություն Աստծո խոսքի հետ, քո զավակներին դաստիարակիր, եւ քո երեխան պետք է հերոստացույց նայի, աշխատի հոգեվոր բան նայի, հերախոս է ստալի միայն հոգեվոր նայի, որ քո երեխան հոգեվոր աճի սիրելիս։ Եվ դու ինքդ էլ հերոստատեսության մեջ այլ բաներ մի նայի, խորհուրդ չեմ տալի քեզ։ Նայի Տիրոջը, նայի Տիրոջ խոսքին։ Մենք մեր թորներին միացնում ենք հոգեվորը։ Հոգեվոր, այսեմ քեզ նայ, ծննդոց գիրքը, ելիցը, այսպես մինչև հայտնությունը անգամներ նայում, լսում են հոգեվոր գինոները, Աստծո խոսք, փառաբանություն, եկեղեցիների, տարբեր եկեղեցիների փառաբանությունը, երկրպագությունը, որ մեր հաջորդ սերունդը հոգեվոր աճի։ Տերը օրհնի քեզ, քո ծառայությունը, քո ընտանիքը Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, եղեք բժշկված եւ օրհնված։ Մենք ձեզ սիրում ենք Հիսուսի անունով։ Գանտվեք հաջորդ դասերի մեջ։ Մնաք խաղաղությամբ Տերոջով, Աստված ձեզ հետ։ Amen. There ordens us.